Մայիսի 24-ին Հանրապետության բոլոր կրթօջախներում հնչեց դպրոցական վերջին զանգը։ Պատանիների դեպի նոր կյանք մուտքին մայրաքաղաքում պատրաստվել էին հավուր պատշաճի։ Օրվա խորհրդին համահունչ ու ամփոփիչ տոնակատարությունն էլ Երևանի քաղաքապետարանի ու Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության նախաձեռնությամբ կայացավ Ազատության հրապարակում։ Մենք դպրոցում անցել ենք այնպիսի ուղի, այնպիսի ճանապարհ, որ երբեք չենք մոռանա մեր մանկական տարիները, որ միշտ կհիշենք, ու հուսով եմ դրանից ավելի լավ բան չկա, որոշ չափով մեծացել ենք, որոշ չափով գիտելիքներ ձեռք բերել ենք, ու ինչ որ ստացել ենք դպրոցում, հուսով եմ երբեք չենք կարող ստանալ հետագա կյանքի ընթացքում, ու շատ ուրախ ենք, ու միևնույն հերթին շատ տխուր։ Շատ բարձրացավ, մենք ամենալավն ենք տանում, ամենալավ հուշերը։ Ես ժամապատն կմաղթեմ կանաչ ճանապարհ, որպեսզի լինեն միշտ ուրախ ու հասնեն իրենց նպատակներին։ Ամենակարևորը գիտելիք ենք տանելու մեզ հետ։ Շնորհավորում ենք բոլոր ճանապարհներին։ Ազատության հրապարակ շրջանավարտներին դեպի մեծ կյանքի ճանապարհ բարի երբ մաղթելու են եկել նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն ու Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը։ Քաղաքապետը և նախարարը իրենց որդիների հետ միասին շրջել են մեծ տոնախմբության կենտրոնատեղի վերածված հրապարակում, շնորհավորել շրջանավարտներին ու մաղթել նրանց խաղաղ ու երջանիկ ապագա և հետագա հաջողություններ կյանքում։ Տոնական համերգի շրջանակում շրջանավարտներին իրենց ելույթներով ողջունել են հայ էստրադայի սիրված արտիստներն ու երգիչ երգչուհիները։ Վերջին զանգի տոնական համերգային ծրագիրը շարունակվել է մինչ ուշ երեկո և ուղեկցվել տոնական շեքեղ հրավառությամբ։